Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, օրենքի նախագծի առաջին ընթերցումից հետո սահմանված կարգով առաջարկություններ չեմ ստացել, սակայն որպես անհամաձայնություն կամ քննադատություն հնչել է երկու տեսակետ։ Առաջին տեսակետի հեղինակները պնդում են, որ առաջարկվող գումարները բարձր են եւ պետք է գնալ համաներման ճանապարհով, որպեսզի բանակից խուսափած քաղաքացիներն առանց ծառայելու եւ առանց որևէ վճարում կատարելու կարողանան վերադառնալ Հայաստան։ Երկրորդ տեսակետի հեղինակները տրամագծորեն հակառակ պնդումն են անում, ասելով, անթույլատրելի է որևէ գումարի դիմաց ազատել քրեական պատասխանատվությունից։ Սկսեմ առաջինից։ Իմ համոզմունքն այն է, որ համաներումն անընդունելի լուծում է եւ խորապես անարդար է պետության առաջ իրենց պարտքը կատարած զինծառայողների, ծառայության ընթացքում վիրավորվածների եւ հատկապես զոհված զինծառայողների ընտանիքների նկատմամբ։ Մենք սա արդեն անցել ենք։ 2021 թվականին ընդունվել է համաներման մասին օրենք։ Այդ պահին բանակից խուսափելու համար հետախուզվում էր 11106 քաղաքացի, համաներումից օգտվեց ընդամենը 1360-ը, այսինքն համաներումը չլուծեց խնդիրը, այլ ընդամենը պետությունը ժամանակավորապես փակեց աչքերը այս խնդրի վրա։ Ավելին, շատ կարճ ժամանակ անց մենք կրկին ունեցանք նույն խնդիրը, մենք ունեցանք քաղաքացիների նոր խումբ, որոնց 27 տարին լրացել էր համաներումից հետո եւ որոնք հայտնվեցին նույն փակուղու առաջ։ Սա հստակ եւ կենսափորձով հաստատված ապացույց է, որ համաներումը ոչ համակարգային, ոչ արդար, ոչ արդյունավետ լուծում է։ Հիմա անդրադառնամ երկրորդ քննադատություն առաջարկություններին։ Այն քաղաքացիները, ովքեր խուսափել են զինվորական ծառայությունից եւ շարունակում են մնալ հետախուզման մեջ, ոչ մի օգուտ չեն բերում պետությանը։ Ոչ միայն օգուտ չեն բերում պետությանը, այլև տարիներով կտրված մնալով Հայաստանի Հանրապետությունից մենք կորցնում ենք մեծ ներուժ, սոցիալական կապեր եւ տնտեսական ակտիվություն։ Բացի այդ, գործող կարգավորումներով 37 տարին լրանալուց հետո քրեական գործերը կարճվում են վաղեմության ժամկետի անցման հիմքով։ Եթե մենք այսօր 27-ից 37 տարեկան քաղաքացիներին այս հնարավորությունը չտանք, ապա նրանք եւս մի քանի տարի կշարունակեն մնալ հետախուզման մեջ եւ Հայաստան կվերադառնան արդեն 37 տարեկանից հետո եւ չեն վճարի որևէ գումար, չեն ծառայի որևէ օր, այսպիսով մենք կունենանք կորուստներ։ Այս առաջարկության դեպքում պետությունը կորցնելու է եւ հնարավոր զինծառայողներ, եւ ուղիղ ֆինանսական մուտքեր, եւ տնտեսության մեջ առաջացող շղթայական ազդեցությունը, քանի որ վերադարձող քաղաքացիները ոչ միայն ուղիղ վճարում են կատարում պետական բյուջե, այլև այստեղ ապրում են, կատարում են գնումներ, օգտվում են ծառայություններից, օժանդակում են տնտեսության ակտիվությանը։ Ամփոփելով խոսքս վերահաստատում եմ, առաջարկած մոդելը ոչ համաներում է, ոչ էլ գումարի դիմաց հարց լուծել։ Սա ծառայության այլընտրանք է, որը մարդկանց հնարավորություն է տալիս վերադառնալ Հայաստան, ապահովում է ծառայություն եւ պետական մուտքեր։ Ու վերականգնում է արդարություն նվազագույն զգացումը ծառայածների նկատմամբ։ Հեշտ լուծումը համաներումն է, պետական լուծումը կանխատեսելի, արդար եւ պատասխանատվության վրա հիմնված օրենքը։ Ես ընտրում եմ երկրորդ ճանապարհը։ Խնդրում եմ 4-րդ անգամ եւս կողմ քվեարկել իմ կողմից առաջարկվող նախագծին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, գրավոր առաջարկներ չեն եղել, հարցեր չեն լինի։